Բարև սիրելիներս, այսօր դեկտեմբերի 14-ն է, լուսնային 3-րդ օրը, որը սկսվում է ժամը 11:10 րոպեից մինչև դեկտեմբերի 15-ը ժամը 11:51 րոպե։ Լուսնային 3-րդ օրվա խորհրդանիշը ընձառյուծն է։ 3-րդ լուսնային օրը գործողությունների ժամանակն է։ Ավելի լավ է շուտ արթնանաք, որպեսզի կարողանաք հնարավորինս շատ լավ ու օգտակար գործեր անել։ Պասիվ մարդիկ նման օրը դառնում են շատ խոցելի և շատ կասկածամիտ։ Կարող է ձեր շուրջ շատ լարվածություն և ագրեսիա զգաք։ Հարկավոր չէ այսօր պասիվ լինել, դա կարող է վատ անդրադառնալ առողջության վրա։ Այսօրն անցկացրեք, պետք չէ մտածել, պետք է գործել կարգախոսի ներքո։ Այդ օրը մեր վախերը կարող են ավելանալ։ Եթե կա վախ, ուրեմն ամեն կերպ հետաձգում ենք մեկ այլ օր, հետո կվախենանք, բայց ոչ այսօր։ 3-րդ լուսնային օրը հարմար է մարտարվեստով զբաղվելու համար։ Բարենպաստ է նրանց համար, ովքեր գնում են երկար ճանապարհորդության։ Անձնական կյանքի համար օրն այդքան էլ ռոմանտիկ չէ։ Որ հանդիպեք, այդքան էլ կարող է միմյանց նկատմամբ սիրով չլինեք։ Հարկավոր է ավելի շատ շփվել ընկերների, գործընկերների, ծանոթների, հարազատների ու պարզապես համախոհների հետ։ Այսօր նաև մեկ խորհուրդ ունեմ երիտասարդ աղջիկներին, որ չտրվեք գայթակղությանը, քանի որ դրանից հետո ձեզ հետ չեն ամուսնանա։ Կարծում եմ հասկացաք ասածիս իմաստը։ Եթե ամուսնանաք էլ, այն ամուր չի լինի և շատ արագ կամուսնալուծվեք։ Եթե սիրում եք ճանապարհորդել, թափառել, զբոսաշրջային ճանապարհորդություններ կատարել, ապա այդ զույգերի համար հիանալի օր է։ Լուսնային 3-րդ օրը ծնված երեխաները նախանձելի էներգիա ունեն։ Նրանք դառնում են մարզիկներ, մարզիչներ, զինվորականներ, այսինքն ֆիզիկապես լավ զարգացած մարդիկ են լինում։ Լուսնային 3-րդ օրը բեղմնավորված երեխան կարող է լինել խիզախ մարդիկ։ Դա կարող է լինել կյանքի բոլոր ոլորտներում։ Կարող է սկսել զբաղվել մարտարվեստով, բռնցքամարտությամբ, ինչպես նաև կարող է լինել մի փոքր չարաճճի, չհետևի կանոններին։ Լուսնային 3-րդ օրը շատ հարմար է տուն կառուցելու համար։ Շատ լավ է այս օրը ջրհոր փորել, նաև կատարել տան վերանորոգման ցանկացած աշխատանք։ Լավ է նաև դանակներ սրել և մետաղով աշխատել։ 3-րդ լուսնային օրը հիանալի է վատ սովորություններից ազատվելու համար։ Օրինակ, ծխելը թողնելը շատ ավելի հեշտ կլինի, քան մյուս օրերին։ Այս օրը զգայուն են գլխի հետևի մասը, կոկորդը, ականջները, որոնց բուժումը կտրականապես հակացուցված է այսօր։ Ցանկացած բացասական միտք վատ կանդրադառնա ձեր առողջության վրա։ Բավական վտանգավոր է 3-րդ լուսնային օրը հիվանդանալը, խորհուրդ չի տրվում դիմել վիրաբուժական վիրահատությունների և գնալ ատամնաբուժի մոտ։ Անհրաժեշտ է նվազեցնել աչքերի ծանրաբեռնվածությունը, քանի որ այս ժամանակահատվածում դրանք հատկապես խոցելի են։ Քիչ կարդացեք, քիչ դիտեք հեռուստացույց, քիչ աշխատեք համակարգչով, ավելի լավ է պարզապես հանգստանալ կամ զբոսնել մաքուր օդում։ 3-րդ լուսնային օրը հարմար է ռիսկային և համարձակ նախագծեր սկսելու համար։ Բայց եթե ձեր որոշումը կայացվել է վախի ազդեցության տակ, ապա ամենայն հավանականությամբ ոչինչ չի ստացվի։ Ավելի լավ է ֆինանսական հարցերը հետաձգեք մեկ այլ օր։ Լուսնային 3-րդ օրը պետք է ոչ թե երազել եկամուտների և նյութական բարգավաճման մասին, այլ պայքարել դժվարությունների դեմ և ակտիվ գործել, բոլոր ջանքերը գործադրել նպատակին հասնելու համար։ Շարժվեք միայն առաջ, դեպի ձեր պլանների իրականացումը, թեկուզ դանդաղ, բայց միայն առաջ։ Լուսինը կօգնի հաղթահարել կյանքի դժվարին խնդիրները, վախենալու ոչինչ չկա, ծուլությունն ու անգործությունը մի կողմ դրեք։ 3-րդ լուսնային օրը մի կտրեք ձեր մազերը, քանի որ դա կարող է բացասաբար ազդել առողջության վրա։ Բացի այդ, ծանրվածքը կարող է վատացնել ձեր ֆինանսական վիճակը։ Սովորաբար, կիրակի օրը տեսած երազները ընդհանրապես իրականանում են ճաշից առաջ։ Ուրբաթ օրվա երազներն ամենից շատ օժտված են մարգարեական իմաստով։ Շաբաթ օրվա երազները շատ լուրջ են, պետք է հատուկ ուշադրություն դարձնել դրանց։ Հինգշաբթի օրվա երազներն ավելի շատ կապված են աշխատանքի, վերադասի հետ, հարաբերությունների հետ։ Լուսնային 3-րդ օրվա երազները հաճախ դատարկ և անիմաստ են լինում։ Կարող են լինել շատ վառ, պայծառ, բայց իրենից ոչինչ չեն ներկայացնում։
Պետք է պահպանեք բարիությունն ու արդարությունը։ Ազատվեք կասկածներից եւ ագրեսիվությունից։ Վերահսկեք ձեր մտքերն ու զգացմունքները եւ թույլ մի տվեք ձեզ մտածել բացասականի վերաբերյալ։ Այսօր կարող եք բույսերի փոխպատվաստում կատարել, ինչպես նաեւ տնկել։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի եւ խաղաղ օր։